Աստծո կամքը կատարելու մասին։ Երբ հավատացյալներ գործը կկատարեն եւ դժվարությունները հանդիպին, կսկսին մտածել, որ հավանաբար իրենց կատարած գործը Աստծո կամքին հակառակ բան է։ Այս տեսակ մտածում սխալ է։ Ով ասավ, որ Աստծո կամքը ընող մարդը դժվարությունները պիտի չհանդիպի։ Աստվածաշունչը բնավ չսեր, թե Աստծո կամքը կատարող մարդուն կյանքը հեզասահ պիտի ըլա։ Աստվածաշունչը հակառակն է, որ կհաստատե։